Ղուկաս 10-րդ գլուխ Այնուհետև Տերը նշանակեց ուրիշ 72 հոգի եւս եւ նրանց իրենից առաջ 2-2 ուղարկեց այն բոլոր քաղաքներն ու վայրերը, ուր ինքը գնալու էր։ Եւ նրանց ասաց. Հունձն առատ է, իսկ մշակները սակավ։ Արդ խնդրեք հնձի տիրոջը, որ մշակներ ուղարկի իր հնձի համար։ Գնացեք, ահա ուղարկում եմ ձեզ իբրև գառներ գայլերի մեջ։ Մի վերցրեք ոչ քսակ, ոչ մախախ, ոչ կոշիկներ, և ճանապարհին ոչ ոքի հետ խոսքի մի բռնվեք։ Որ տունը մտնեք, նախ ասեք, խաղաղություն ես տանը։ Եթե այնտեղ խաղաղասեր մարդ կա, ձեր խաղաղությունը նրա վրա կհանգչի, ապա թե ոչ ձեզ կվերադառնա։ Նույն տանը գիշերեք, կերեք և խմեք նրանց ունեցածից, որովհետև մշակն արժանի է իր վարձին։ Տնից տուն մի տեղափոխվեք։ Որ քաղաքը մտնեք և ձեզ ընդունեն, կերեք ինչ որ ձեր առաջ դնեն։ Եվ բժշկեք դրա մեջ եղած հիվանդներին և նրանց ասեք. Աստծո արքայությունը մոտեցել է ձեզ։ Իսկ որ քաղաքը մտնեք և ձեզ չընդունեն, դուրս եկեք նրա հրապարակները և ասեք. Ձեր քաղաքից մեր ոտքերին կպած փոշին անգամ թոթափում ենք ձեզ վրա։ Բայց իմացեք, որ մոտեցել է Աստծո արքայությունը։ Ասում եմ ձեզ, որ սոդոմացների համար դատաստանի օրն ավելի տանելի պիտի լինի, քան այն քաղաքի համար։ Վայ քեզ Քորազին, վայ քեզ Բեթսայիդա, որովհետև եթե Տյուրոսում և Սիդովնում եղած լինեին այն զորավոր գործերը, որ կատարվեցին ձեր մեջ, արդարև վաղուց քուրձերի մեջ ու մոխրի վրա նստած ապաշխարած կլինեին։ Բայց Տյուրոսի և Սիդովնի համար դատաստանի ժամանակ ավելի տանելի կլինի, քան ձեզ համար։ Եվ դու, Կափառնաում, որ մինչև երկինք ես բարձրացել, պիտի իջնես մինչև դժոխք։ Ով ձեզ լսում է, ինձ է լսում։ Եվ ով ձեզ մերժում է, ինձ է մերժում։ Եվ ով ինձ է մերժում, ինձ ուղարկողին է մերժում։ Եվ ով ինձ է լսում, լսում է նրան, ով ինձ ուղարկեց։ Յոթանասուն երկուսը վերադարձան խնդությամբ և ասացին. Տեր, դևերն էլ են մեզ հնազանդվում քո անունով։ Եվ նրանց ասաց. Տեսնում էի սատանային երկնքից ընկնելիս ինչպես փայլակը։ Ահա ձեզ իշխանություն տվեցի կոխելու օձերի, գարիչների և թշնամու ամբողջ զորության վրա։ Եվ ձեզ բոլորովին չեն վնասելու։ Բայց մի ուրախացեք այն բանի համար, որ դևերը ձեզ հնազանդվում են, այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում։ Are written in heaven. In that hour, Նույն ժամին Հիսուսը ցնծաց Սուրբ Հոգով և ասաց. Գոհություն քեզ, Հայր, Տեր երկնքի և երկրի, որ ծածկեցիր այս բանն իմաստուններից ու գիտուններից և հայտնեցիր մանուկներին. Այո, Հայր, որովհետև այսպես հաճելի եղավ քեզ. Ամեն ինչ ինձ տրվեց իմ հորից, և ոչ ոք չգիտե, թե ով է որդին, բացի հորից, և թե ով է հայրը, բացի որդուց, և նա, ում կկամենա որդին հայտնել։ Եվ դառնալով աշակերտներին, առանձին ասաց. Երանի այն աչքերին, որ կտեսնեն այն, ինչ դուք եք տեսնում։ Ասում եմ ձեզ, որ բազում մարգարեներ և թագավորներ կամեցան տեսնել այն, ինչ դուք եք տեսնում, բայց չտեսան, և լսել, ինչ դուք եք լսում, բայց չլսեցին։ Եվ ահա, օրենքի մի ուսուցիչ վերկացավ, փորձում էր նրան, և ասում. Վարդապետ, ինչ պետք է անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Եվ նա ասաց նրան. Օրենքում ինչ է գրված, ինչպես ես ընթերցում։ Նա պատասխանեց և ասաց. Պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով և քո ամբողջ հոգով, քո ամբողջ զորությամբ և քո ամբողջ մտքով, և քո ընկերոջը պիտի սիրես, ինչպես քո անձը։ Եվ Հիսուսը նրան ասաց. Ճիշտ պատասխան տվեցիր, այդ արա և կփրկվես։ Նա, կամենալով ինքն իրեն արդարացնել, ասաց Հիսուսին. Իսկ ով է իմ ընկերը։ Հիսուսը պատասխանեց և ասաց.
Մի մարդ Երուսաղեմից Երիքով էր իջնում եւ ընկավ ավազակների ձեռքը, որոնք նրան մերկացրին, վիրավորեցին եւ կիսամերթողեցին ու գնացին։ Պատահեց, որ մի քահանա նույն ճանապարհով իջնում էր։ Նրան տեսավ և թողեց անցավ։ Նույնպես և մի ղևտացի, նույն տեղով անցնելիս, տեսավ և թողեց անցավ։ Մի սամարացի, որ ճանապարհորդում էր, նույն տեղով եկավ նրա մոտ և տեսնելով նրան գտած։ And went to him. Եվ մոտենալով կապեց նրա վերքերը, վրան ձեթ ու գինի լցրեց, և նրան իր գրաստի վրա դնելով տարավ մի իջևան և խնամեց նրան։ Եվ հաջորդ օրը, երբ դուրս էր գալիս այնտեղից, հանեց իջևանատիրոջը երկու դահեկան տվեց և ասաց. «Խնամիր նրան, և ինչ որ ծախսես դրա վրա, իմ մյուս անգամ գալուն կհատուցեմ քեզ»։ Արդ, ըստ քեզ, այդ երեքից որը մերձավորի պես վերաբերվեց նրան, որ ավազակների ձեռքն էր ընկել։ Եվ նա ասաց. Նա, ով բարի քարեց նրան։ Հիսուսը նրան ասաց. Գնա, և դու նույն ձևով արա։ Եվ մինչ նրանք գալիս էին, Հիսուսը մտավ մի գյուղ։ Եվ մարդը անունով մի կին նրան ընդունեց իր տան մեջ։ Նա մի քույր ուներ, որի անունը Մարիամ էր, որ եկավ նստեց տիրոջ ոտքերի առաջ և լսում էր նրա խոսքերը։ Իսկ Մարթան, որ զբաղված էր տնային շատ գործերով, եկավ կանգնեց նրա մոտ և ասաց. Տեր, քեզ փույթ չէ, որ քույրս ինձ մենակ է թողել ծառայության գործի մեջ։ Արդասա դրան, որ օգնի ինձ։ Հիսուսը պատասխանեց ու ասաց. Մարթա, Մարթա, դու շատ բաներով ես զբաղվում և մտահոգվում, բայց մի կարևոր բան է պետք. Մարիամն ընտրել է լավագույն մասը, որը նրանից չի վերցվի։ Ղուկաս, 11-րդ գլուխ։ Պատահեց, որ Հիսուսը մի տեղ աղոթքի էր կանգնած, և երբ վերջացրեց, նրա աշակերտներից մեկն ասաց նրան. Տեր, մեզ աղոթել սովորեցրու, ինչպես Հովանեսը սովորեցրեց իր աշակերտներին։ Նա ասաց նրանց. Երբ աղոթքի կանգնեք, ասեք. Հայր մեր, Սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա։ Մեր հանապազորը հացը տուր մեզ ամեն օր, և ներիր մեզ մեր մեղքերը, ինչպես մենք էլ ներում ենք ամեն մարդու, որ հանցանք է գործում մեր դեմ, և մի տար մեզ փորձության։ Եվ Հիսուսը նրանց ասաց. Ձեզնից ով է, որ բարեկամ ունենա, գնա նրա մոտ կես գիշերին և ասի նրան. Բարեկամ, ինձ երեք նկանակ փող տուր, որովհետև իմ բարեկամը ճանապարից եկավ ինձ մոտ, և ես նրա առաջ դնելու ոչինչ չունեմ, իսկ նա ներսից պատասխանի և ասի. Ինձ նեղություն մի տուր, որովհետև դռները փակված են,
Եվ երեխաներս ինձ հետ անկողնում են։ Չեմ կարող վեր կենալ եւ քեզ հաց տալ։ Ասում եմ ձեզ, եթե բարեկամության համար էլ վեր չկենա եւ հաց չտա նրան, նրա թախանձանքի պատճառով վեր կենալով կտա նրան, ինչ որ պետք է։ Եվ ես ասում եմ ձեզ, խնդրեք եւ Աստծո կտրվի ձեզ։ Փնտրեք եւ կգտնեք։ Բախեք եւ կբացվի ձեզ համար։ Որովհետեւ ով խնդրում է, առնում է։ Ով փնտրում է, գտնում է։ Եվ ով բախում է, բացվում է նրա առաջ։ Ձեզնից ով է այն հայրը, որի որդին, եթե ձուկ ուզի, միթե ձկան փոխարեն օձ կտա նրան։ Եվ կամ ձու ուզի, միթե կարիճ կտա նրան։ Իսկ եթե դուք որչար եք, գիտեք բարի պարգևներ տալ ձեր որդիներին, որչապ առավել ձեր երկնավոր հայրը բարեքներ կտա նրանց, ովքեր ուզում են իրենից։ Եվ Հիսուսը բժշկեց մի համրի, որի մեջ դև կար։ Եվ երբ դևը ելավ, համրը խոսեց, և ամբողջ ժողովուրդը զարմացավ, և նրանցից ոմանք ասացին. Դա դևերին հանում է դևերի իշխան Բեղզեբուղի միջոցով։ Իսկ ուրիշները փորձում էին նրան, և երկնքից նշան էին ուզում նրանից։ Իսկ նա, իմանալով նրանց մտածումները, ասաց նրանց. Ինքն իր մեջ բաժանված ամեն թագավորություն ավերվում է, նույնպես եւ ամեն ընտանիք, որի անդամները կրվում են միմյանց հետ։ Արդ, եթե Սատանան էլ ինքն իր մեջ բաժանվեց, նրա թագավորությունը ինչպես կարող է կանգուն մնալ։ Որովհետև իմ մասին ասում եք, դա դևերին հանում է դևերի իշխան Բեղզեբուղի միջոցով։ Եթե ես դևերին հանում եմ Բեղզեբուղի միջոցով, ձեր հետևորդները ինչով են հանում։ Դա ցույց է տալիս, որ դուք սխալ եք։ Իսկ եթե Աստծո ուժով եմ հանում դևերին, ապա Աստծո արքայությունը հասել է ձեզ վրա։ Երբ հզոր մի մարդ լավ զինվի պահպանելու իր տունը, նրա ինքն ապահով կլինի։ Բայց եթե նրանից ավելի հզորը գա նրա վրա և հաղթի նրան, նրանից կհանի այն զենքերը, որոնց վրա հույս էր դրել, և նրա ավարը կբաժանի։ Ով ինձ հետ չէ, հակառակ է ինձ, և ով ինձ հետ չի հավաքում, ցրում է։ Երբ պիղծ դևը ելնում է մարդուց, շրջում է անջրդի տեղերում, հանգիստ է փնտրում։ Եվ երբ չի գտնում, ասում է. «Վերադառնամ իմ տունը, որտեղից ելա»։ Եվ գալիս է ու գտնում այն մաքրված և կարքի բերված։ Այն ժամանակ գնում և վերցնում է իրենից ավելի չար 7 այլ դևեր և մտնում բնակվում է այնտեղ։ Եվ այն մարդու վերջին վիճակը լինում է ավելի վատ, քան նախկինը։ Եվ մինչ Հիսուսն այս բանն էր խոսում, ժողովրդի միջից մի կին ձայն բարձրացրեց և ասաց. «Երանի այն որովայնին, որ հղացավ և սնեց քեզ»։ Եվ նա ասաց. «Մանավանդ երանի նրանց, որ լսում են Աստծո խոսքը և կատարում այն»։ Եվ երբ ժողովուրդը նրա շուրջը խռնվեց, սկսեց ասել. «Այս սերունդը չար սերունդ է, նշան է ուզում, և նրան երկնքից այլ նշան չի տրվի, բացի հովնանի նշանից, որովհետև ինչպես հովնանը նշան եղավ նինվեացների համար, նույնպես մարդու որդին նշան կլինի այս սերնդի համար. Հարավի դժխոն դատաստանի ժամանակ հարություն պիտի առնի այս սերնդի մարդկանց հետ և պիտի դատի նրանց, որովհետև նա երկրի ծագերից եկավ լսելու Սողոմոնի իմաստությունը. Բայց ահա Սողոմոնից մեծը կա այստեղ. Նինվեի մարդիկ դատաստանի ժամանակ հարություն պիտի առնեն այս սերնդի հետ և պիտի դատեն նրան, որովհետև հովնանի քարոզությամբ ապաշխարեցին. Բայց ահա հովնանից մեծը կա այստեղ. Ոչ ոք ճրակը վարելով ծածուկ տեղ չի դնի, այլ կդնի աշտանակի վրա, որպեսզի մտնողը կարողանա տեսնել»։ Մարմնի ճրակը աչքն է։ Երբ աչքն առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի, իսկ երբ աչքը պղտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Արդ զգույշ եղիր, գուցե այն լույսը, որ քո մեջ է, խավար լինի։ Եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է և նրա մեջ խավարի մաս չկա, ամեն ինչ այնպես լուսավոր կլինի, ինչպես երբ ճրակն իր շողերով լուսավորի քեզ։
Եվ մինչ նա խոսում էր այս բաները, մի փարիսեցի աղաչում էր նրան, որ իր մոտ ճաշի։ Եվ նա մտավ ու սեղան նստեց։ Երբ Փարիսեցին տեսավ, զարմացավ, որովհետև Հիսուսը ճաշից առաջ չլվացվեց ըստ կրոնական օրենքի։ Տերը նրան ասաց. «Այժմ դուք, Փարիսեցիներդ, բաժակի և բանակի արտաքինն եք մաքրում, իսկ դուք ներքուստ հափշտակող եք և լի չարությամբ. Անմիտներ, չէ՞ որ նա, ով արտաքինը ստեղծեց, նաև ներքինը ստեղծեց. Բայց տեսեք, թե ինչն է իսկապես արժան. Ողորմություն տվեք, և ահա ձեր ամեն ինչը մաքուր կլինի. Բայց վայ ձեզ, Փարիսեցիներիդ, որ տասանորդ եք տալիս անանուխի, փեգենայի և ամեն տեսակ բանջարեղենի, բայց զանց եք անում Աստծո արդարությունն ու սերը. Այս բաները պետք էր անել, բայց մյուսները զանց չանել. Վայ ձեզ, Փարիսեցիներիդ, որ ժողովարաններում բարձր գահերն եք սիրում, իսկ հրապարակներում առաջին ողջույններ ստանալ. Վայ ձեզ, որ անհայտ գերեզմանների պես եք, մարդիկ քայլում են նրանց վրայով և չգիտեն»։ Օրենքի ուսուցիչներից մեկը պատասխանեց և ասաց նրան. «Վարդապետ, այդ բաներն ասելով մեզ էլ ես նախատում»։ Եվ նա ասաց. «Վայ ձեզ ևս, օրենքի ուսուցիչներ, որ մարդկանց դժվարակիր բեռներ եք բարձում, բայց դուք ինքներդ մեկ մատով իսկ բեռներին չեք դիպչում. Վայ ձեզ, որ մարգարեներին շիրումներ եք շինում, մինչդեռ ձեր հայրերը նրանց սպանեցին. Դրանով վկայում եք, որ կամակից եք ձեր հայրերի գործերին, որովհետև նրանք կոտորեցին մարգարեներին, իսկ դուք նրանց գերեզմաններ եք շինում»։ Դրա համար Աստծո իմաստությունն ասաց. «Նրանց մեջ մարգարեներ և առաքյալներ կուղարկեմ, և նրանցից ոմանց պիտի սպանեն և հալացեն, որպեսզի այդ սերնդից պահանջվի արյունը բոլոր մարգարեների թափված աշխարհի սկզբից, Աբելի արյունից մինչև արյունը Զաքարիայի, որը կորստյան մատնվեց զոհասեղանի և տաճարի միջև. Այո, ասում եմ ձեզ, պիտի պահանջվի այդ սերնդից»։ «Վայ ձեզ, օրենքի ուսուցիչներիդ, որ թաքցնում եք գիտության բանալիները, դուք չեք մտնում և մտնողներին էլ արգելում եք»։ Եվ երբ այս բոլորը նրանց ասաց, ամբողջ ժողովրդի առաջ ամոթահար եղան, և դպիրներն ու Փարիսեցիները սկսեցին խիստ չարանալ և բանավեճի բռնվել նրա հետ շատ բաների համար, և սպասում էին նրա բերանից ինչ-ինչ խոսքեր որսալ, որպեսզի չարախոսեն նրա մասին։